Նիկոլ Փաշինյանի եւ արցախցի կնոջ միջեւ տեղի ունեցած միջադեպի մասին տեղյակ եք։ Հա, գիտեմ, տեսել եմ, տեսել եմ, լսել եմ, մեկնաբանություններում գրել եմ։ Ցավալի է, այս ամեն ինչը ցավալի է։ Մենք սովորական մահկանացուներս այդ ամեն ինչը տեսնելով հանդերձ, ես ցավ կապրեմ, ես ցավ կապրեմ, չգիտեմ։ Ամոթ է, խայտառակություն էր ուղղակի դա։ Փոքր երեխայի ներկայությամբ մոր հետ տենց խոսելը ուղղակի մեծագույն խայտառակություն է։ Փաշինյանը իմ համար տղամարդկային որևիցե հատկություն չունի։ Անինքնասեր, արժանապատվությունը կորցրած մարդ է ինքը։ Թույլ, ճղճիմ, ես իմ։ Շատ վատ բան ստացվեց, որ ինքը ճիշտ է, վիդեոն կար, ինքը միշտ այդպես նա խոսաց, վերջում ինքը ասա, որ ես այդպես բան չեմ խոսացը, բայց սա համացանցում, հա, ինչպես միշտ ինքը իր ասածին տեր չի կանգնի։ Բայց երեկոյան նաև ասաց, որ պատրաստ է ներողություն։ Պատրաստ է ներողություն խնդրել, բայց հետո այսքանի ժամ առաջ ինքը ասաց, որ այտենց բան չի խոսացը вообще։ Ձեր կարծիքով արցախցիները փախել են։ Արցախցիները չէ։ Մեզանից յուրաքանչյուրը նման իրավիճակում։ Յուրաքանչյուրն էլ այդ իրավիճակում չէր կարող այդտեղ մնալ։ Սա բոլորն է պետք է դուրս գային այդտեղից։ Իմաստ չկար այդտեղ մնալու, իրանք չեն փախել, ամեն ինչով իրանք պայքարեցին, բայց անիմաստ էր։ Մեր այդքան զինվորներին է պայքարեցին, բայց վերջում Արցախը ստորագրեց, ինքը տվեց։ Սխալ կսեն, սխալ կսեն։ Լավ, եթե նույն բանը եղներ ստեղ Գյումրիում, ստեղ Գյումրիում թուրքը սահմանը անցներ ու մենք փախի պես փախնեինք, ինչ պիտի անեինք։ Ու մեզի ինչ պիտի քարկոծեին, պիտի ծեծեին։ Տհաճ երևույթ էր, հատկապես երեխայի ներկայությամբ պետք չէր վարչապետը այդպիսի պահվածք ցույց տար երեխայի ներկայությամբ։ Պետք է իրեն մի քիչ որպես ղեկավար կոռեկտ պահեր։ Ճիշտ չէ, ճիշտ չէ։ Ամեն դեպքում իրան, ասենք, իրան չի սազե։ Իրան չի սազե, ինքը երկրի վարչապետ է վերջը։ Մեզի պես, ասենք, մայլի տղա չէ, մայլեկի մեջ ինչ սես կրնան խոսան։ Այս մարդիկ իրան կլսեն, որ ինքը պիտի ժողովրդին օրինակ ծառայ, հետո в общем, չգիտեմ, ինչ սեմ։ Վարդան Ղուկասյանը համենայն ես չգիտեմ ով ինչ է խոսում, ինչ չի խոսում, ինձ համար վատ չի եղել, համենայն դեպս քաղաքին ուշադրություն դարձրել է։ Այս ամեն եկեղեցին ում շնորհքն է։ Կողքից մեկը մի կոպեկ ներդրում ունի, չէ։ Ես ինչքան գիտեմ, իրա ներդրումով է եղել։ Բայց հիմա կալանավորել։ Շատ սխալ է, շատ սխալ է։ Ինչու են կալանավորել պարոն Ղուկասյանին։ Քաղաքական դրդապատճառներով, որովհետև չեն մարսել, որ Վարդան Ղուկասյանը անցել է եւ կառավարում է։ Այսինքն չեն մարսել, որ Նիկոլ Փաշինյանը չի անցել, այդքան բան, ներողություն։ Սրբազանների կալանավորման։ Լրիվ չեմ ընդունում։ Արշավը եկեղեցու, հավատքի, ամեն ինչի դեմ է, որպեսզի քրիստոնեական հավատքը վերջացնեն, մեր հայ ազգը լրիվ դարձնեն, չգիտեմ, ուրիշ կրոնների։ Կամացից ոչնչացնեն մեր պետականությունը, մեր կրոնը ու մեր ամեն ինչը։ Թե քաղաքապետի, թե մեր սրբազանի ձերբակալությանը կողմ չենք, որովհետև պետք չէ ոչ եկեղեցուն կպնել, ոչ էլ մեր համաքաղաքապետին, որովհետև նրանցից ոչ մի վնաս մենք չենք տեսել, բացի օգուտից։ Միայն պահանջում ենք վերադարձնել մեր քաղաքապետին շուտափույթ։ Սխալ է, ժողովրդի դեմ ամեն ինչ անելն է, սխալ է այսօր։ Երկիրը ոտառը փախնիկ է, ընկել են։ Ձեր կարծիքով ինչի են Վարդան Ղուկասյանին կալանավորել։ Չեմ կրնասը։ Չի սիրե իրանց մեզի պես նորմալ է, կալանավորել են, այդ է։ Ինքը շատ լավ մարդ է, ինքը արժանի մարդ է, ինքը հարգված մարդ է։ Հեչ սիգ իրան սազական բան չէր, որ իրան երեցին։ Իրանից վախեցան։ Դուր համար է, հիմի ով որ քաղբանտարկյալ է, բոլորից վախեցած են։ Դուր համար է նստեցրել են։ Էս է դոր այ, թևս կոտրել են։ Դե պերետավորներն են ստեղ, հենց ստեղ, էս զեբրի վրա։ Բես քտին վար, որ թևս կոտրեցին։ Կալանավորման օրն է։ Հա, հենց այդ օրը, հենց այդ օրը։ Առաջին շտաբ օգնությունը որ տարել է Գյումրի կենտրոն, ես եմ եղել։